ընդունեց սպորտը դարձավ քաղաքական։ Առաջին իսկ օլիմպիական խաղերից հետո։ Բայց փաստը ցույց է տալիս, որ ներքաղաքական իրադարձության ժամանակ սպորտսմենները այնուամենայնիվ ապին ներգրաված են։ Անընդունելի եմ համարում։ Ես հենց ինքս պայքարում եմ դրա դեմ եւ դա անընդունելի եմ համարում։ Հերոս, հսկա սպորտսմեններին, այդ ազնվագույն տղաներին չի կարելի ներքաշել քաղաքական ընդվզումների մեջ։ Քաղաքական ընդվզում եք համարում նաև ապրիլին Նիկոլ Փաշինյանի երթի մասնակցությունը, որը հենց Ծառուկյանի թիմի գլխավորությամբ արվեց, այսինքն պատգամավոր։ Եթե դա թիմի գլխավորությամբ է արվում, այո։ Եթե դա արվում է մարզիկների կամ արտահայտությամբ, ինքնակամ շատ ընդունելի է։ Մարզիկը ինքը կարող է անդամագրվել ցանկացած կուսակցության։ Ինքը ունենալ իր կարծիքը, իր կամքը արտահայտել։ Բայց այնինչ դուք եք նշում, որ ղեկավարվում է ղեկավարությամբ, հենց մեր այսօրվա խնդիրն էլ է դրա հետ կապված։ Գուցե իրենք գնացել են որպես մեկ մարզական ընտանիք։ Այդ դեպքում ձեր խորհուրդը զերծ մնալու այս տեսակ մեկնաբանություններից, որ սարվեց այն ժամանակ, երբ որ Ծառուկյանը աջակցություն հայտնեց մարզիկ ընկերներին, այդ հերոս տղաներին, որոնցով հիանում է մեր ամբողջ ազգը, ոգևորվում է ամբողջ ազգը եւ դաստիարակվում են սերունդները, որպեսզի զերծ մնան կառավարվելուց։ Ավելավ է պարզ արտահայտեն իրենց կարծիքը, իրենց տեսակետը, եւ այդտեղ կլինի բազմակարծություն։ Մենք ունենանք մի չեմպիոն, որը համամիտ է այս ճյուղի հետ, մյուս չեմպիոնը մյուս ճյուղի հետ, որը նորմալ կլինի։ Կամ քանի դեռ ակտիվ սպորտում են, ավելի շատ ես կցանկանամ, որպեսզի չքաղաքականացվեն իրենք։